ձեռնարկներ այս պահին կզրուցենք Սերժ Սարգսյանի փաստաբանական խմբի անդամ փաստաբան Ռուբեն Հակոբյանի հետ։ Պարոն Հակոբյան, խնդրեմ այսօրվա նիստից մի քանի մանրամասներ ներկայացնեք։ Փաստորեն նոր հայցադիմում է հանրային դատախազը, հա, մեղադրողը ներկայացրել։ Ինչ հայցադիմում է, ինչի մասին է։ Նոր հայցադիմում նախկինում ներկայացված չի եղել, հայցադիմում ներկայացվեց մենք դատակնությունը հասել էր արդեն լրացնելու փուլը, դատակնությունը լրացնելու միջնորդներով հանդես չեկան կողմերը, մեղադրողները ներկայացրեցին քաղաքացիական հայց, մեղադրանքում առաջադրված գումարի չափով քաղաքացիական հայց, գումարի բռնագանձման պահանջ, այսպես ասած։ Ինչ ակնկալել եւ 14 օրյա ժամկետը ինչի համար է պաշտպանական կողմը ներկայացրել։ Տեսեք, քաղաքացիական հայցին ծանոթանալու հիմքերին, չափերին ծանոթանալու եւ պատճառաբանված պատասխան ներկայացնելու համար օրենսդրությունը նախատեսում է առնվազն 14 օրյա ժամկետ։ Դրա համար մենք խնդրեցինք առնվազն 14 օրյա ժամկետ տրամադրել, որպեսզի ծանոթանանք եւ պատճառաբանված առաքելությունները ներկայացնենք, թեև ի սկզբանե հայտարարեցինք, որ չենք ընդունում հայցադիմումը ամբողջությամբ չենք ընդունում, բայց հիմնավորումներն ու պատճառաբանությունները կներկայացնենք հաջորդ դատական լիստում։ Պաշտոն, ենթադրում է գույքի բռնագանձման պահանջ։ Եթե հայցադիմումը ապահով վարույթ ընդունվի եւ բավարարվի, հետագայում պետքա գույքի բռնագանձման նաեւ խնդիր առաջանա։ Մենք մի փոքր ուշ միացանք, կմանրամասնենք հայցադիմումը, ներկայացված մեղադրանքի չափով, այսպես ասած։ Հայցադիմումի դեմ պատասխան ներկայացնելու համար էլ մենք ժամկետ ուզեցինք, այնց առանձնահատուկ բարդ բան չկար այստեղ այս նիստով։ Խոսքը քանի միլիոն դրամի մասին։ 489 միլիոն եւ մի քանի հազար դրամի։ Իթանուր, ինչպես կբնորոշեք այս իրական գործընթացը։ Դրա մասին արդեն բազմիցս խոսել ենք, բնորոշումները տրված է, բերեք չկրկնեմ։ Ներողություն, ի՞նչ գույքի մասին է, որևէ մանրամասն ձեզ հայտնի է, կոնկրետ ի՞նչ գույք է դա։ Չէ, գումարի չափով հայցադիմում է ներկայացրել։ Պետությանը հաշված բնորոշում։ Ենթադրյալ գումարս։ Շնորհակալ ենք, պարոն Հակոբյան։